Սամայլոտ ընգավորոնեժի ճայեջի մեծ իմ հարսանիքի սպիտակ շորն էլ հետ։ Ամուսինս վշտից խելագարվում էր, արդեն խախտվել էր, իմ սերը դարձավ սև հարսանիք, բերածդ աղջիկ։ Հələ հերիք չել հիվանդ, մանկամտություն ամոտա։ Այդ որ ասմիք մանկամիտ էստի չել նող բանա։ Ինձ որ ես եմ մեղավոր։ Վախը կա իմ մեջ ու ստրես եմ տանում, ոչ մի տղամարդ ես չեմ ուզում գողելնի։ Որ մարդ չուզում, չուզում, թող մի հատ լավ երեխա ունենա։ Ինձի մայրանալա, պետք ու վերջ։ Սև հարսանիք դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։